որոնց վրա արժե ուշադրություն դարձնել եւ որոնք պիտի տարածել, որտեւ շատ բան մեր ժողովուրդը չգիտի եւ այս սակավությունը այսօրվա հանրահավաքին նաեւ պայմանավորված է այդ անտեղյակությամբ։ Այդ մասին մենք խոսել ենք երկրորդ անգամ, չեմ ուզում ասել, եւ մի հուսահատվեք, որ թիվը մեր քիչ է, որտեւ մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Եվ մի նորություն ձեզ, ժողովուրդ ջան, նրանք ովքեր հավաքվում են ընդեմ այս խունտայի, այսօր Հայաստանի ազգային ժողովում բնթագրվել են իբրև ֆաշիստների։ Սա այս դեպքում արդեն վիրավորանք չի, որտեւ այդ արտահայտությունն անում է, դուք հիշում եք, Ներոնը պարլամենտեր մտցրել իր ձիուն։ Այս պարլամենտում կենդանատեսակների պակաս չկա։ Եվ այդ կենդանատեսակները ըստ էության բոլոր նրանց, ովքեր առողջ նվիրված են իրենց երկրին, իրենց ժողովրդի ճակատագրին, իրենք իրենց բնթագրում են որպես ֆաշիստներ։ Ես ասելիք չունեմ, որովհետև չեմ գտնում, թե ֆաշիզմն այն է, երբ քո երկրի համար մտահոգ ես։ Ֆաշիզմն այն է, երբ ուղղակիորեն կանխամտածված ձևով ողջակիզում ես 15 զինվորի և պատասխան չես տալիս, երբ քո մեքենայի շարասյունով հղի կնոջը խփում սպանում ես և պատասխան չես տալիս, երբ քո սահմանի վրա այս պահին զոհվում են 3 նվիրյալներ, զինվորներ, և դու ընդամենը անասնական հաճույքների մեջ ես, այս ամենը ուղղակի փաստերեն ապացելու համար, թե ովքեր են ֆաշիստներ և ինչ է նշանակում ֆաշիզմ առհասարակ։